Նոյեմբերի 4-ին ամենայն հայոց կաթողիկոսի գահակալության 18-րդ տարեդարձն էր, որը մեծ շուքով նշվեց Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտեղ այս օրերին հովապետական այցով գտնվում էր հայոց կաթողիկոսը, արևմտյան թեմի 90-ամյակի միջոցառումները հանդիսապետելու և գերագույն հոգևոր խորհրդի նիստը նախագահելու նպատակով։ Շուրջ 500 հավատացյալ էր ներկա Ամերիկայի Միացյալ Նահանգների արևմտյան թեմի Սրբոց Ղևոնդյանց առաջնորդանիստ տաճարում մատուցված պատարագին, որի ընթացքում կաթողիկոսի գահակալության 18-ամյակի առիթով նաև հայրապետական մաղթանք կատարվեց։ Մեծաթիվ հավատացյալների հետ հոգևոր դասը կաթողիկոսի գահակալության տոնը նշեց նաև Մարաթոր Սուրբ Էջմիածնում, առանց հովապետի։ Տոնական պատարագը Հովնան եպիսկոպոս Հակոբյանը մատուցեց։ 18 տարիների ընթացքում ամենայն հայոց կաթողիկոսը հայրապետական առաքելությունը ծավալել է բազմաթիվ ուղղություններով։ Վեհապար հոր ջանքերով վերաշխուժացան Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հոգևոր կրթական հաստատությունները, Սևանի Վազգենյան դպրանոցը և Գևորգյան հոգևոր ճեմարանը։ Այսօր արդեն Գևորգյան հոգևոր ճեմարանը աստվածաբանական համալսարան է, երաստիճան կրթական համակարգով։ Գարեգին II հայրապետի նախաձեռնությամբ 2012 թվականից Հարիջ Ավանքի ծայրանը կրկին բացեց իր դռները։ Այսօր Թրբանջան ծայրանը գործում է ավագ դպրոցի կարգավիճակով։ Գործում է նաև Էորնեկյան հանրակրթական դպրոցը, որը բոլորովին վերջերս տեղափոխվեց նոր ժամանակակից կահավորմամբ ու տեխնոլոգիաներով հագեցած մասնաշենք։ Հայաստանի մարզերում շարունակում են բացվել հայորդաց տներ, տասնյակ կիրակնորյա դպրոցներ, որտեղ արվեստի ու արհեստի ճյուղերին են ծանոթանում հարյուրավոր երեխաներ։ Հանրակրթական դպրոցներում ուսուցանվում է հայ եկեղեցու պատմություն առարկան։ Մայրաթորում կառուցվել է Գարեգին առաջին կրթական կենտրոնը, բացվել է Ռուբեն Սևակ թանգարանը, Վաչե և Թամար Մանուկյան Մատենադարան գրադարանը։ Գարեգին II հայրապետի գահակալության տարիների ընթացքում հայ եկեղեցու բազմաթիվ վերանորոգված շինությունների թվում են նաև Խրիմյան թանգարանը և Մայր տաճարի թանգարանը։ Նորաբաց սոցիալական ծառայության գրասենյակը մշտապես բարեգործական ծրագրերով է հանդես գալիս, բնակարաններ նվիրում կարիքավորներին, նյութական ահռելի աջակցություն ցուցաբերում հարյուրավոր ընտանիքների, բարեգործական ճաշարաններում էլ ամենօրյա տաք սնունդ են ստանում անապահով տարեցները։ Երևանում հայրապետի օրհնությամբ ամիսներ առաջ բացվեց Հայկ և Էլզա Թիտիզյանների անվան վարպետաց դպրոց հայորդաց տունը, որը կծառայի որպես վերականգնողական, սոցիալ-կրթական, մշակութային կենտրոն, ֆիզիկական սահմանափակ կարողություններ ունեցող երեխաների փախստական ու տեղահանված, պատշաճ խնամքից զուրկ և սոցիալապես անապահով խավերի մանուկների համար։ Հայրապետի տեսլականով մի քանի տասնյակ հոգևորականներ այսօր ծառայում են Հայաստանի Հանրապետության զինված ուժերում և կալանավայրերում։ Ազատազրկման վայրերում հոգևոր ծառայության հետ մեկտեղ իրականացվում է կալանավորների ընտանիքների աջակցության ծրագիր։ Եկեղեցականները նաև պարբերաբար այցելում են հիվանդանոցներ, ծերանոցներ, բուհեր, իրականացվում են քարոշչական բազմաբնույթ ծրագրեր, գործում են եկեղեցասեր երիտասարդաց միություններ։ Հայրապետի գահակալության տարիներին հայ եկեղեցին սրբադասեց հայոց ցեղասպանության նահատակներին։ 4-րդ դարի ընդմիջումից հետո գումարվեց հայ եկեղեցու եպիսկոպոսած ժողով, ստեղծվեց հայեցակարգային հիմնադրույթների գրասենյակ, ստեղծվեցին նոր թեմեր, ձեռնադրվեց շուրջ 400 եկեղեցական։ Հայրապետի ամենօրյա խնամքի տակ գտնվող Մայրաթոր Սուրբ Էջմիածին իր հարակից կառույցներով և օրեցօր բարեկարգվող կանաչապատ տարածքով հմայում է աշխարի տարբեր անկյուններից ժամանած հավատացյալների ու զբոսաշրջիկների։ Հայրապետի գահակալությունից հետո օծվել են հարյուրավոր եկեղեցիներ, դրվել են նորերի հիմքերը։ Անդրադառնալով օրվա խորհրդին, ոսկան սրբազանը նշեց, որ Սուրբ Բարդուղիմեոս և Սուրբ Թադեոս առաքյալների շառավղի ժառանգորդն է վեհապար հայրապետը, և նրա զավակներն ենք մենք բոլորս։ Այսօր մենք մեզ վստահում ենք այն անհատին, որը գրում է առաքելաշամիղ Թադեոս և Բարթոլոմեոս առաքյալների շարունակական անունը, և մենք մոտենում ենք ամենայնհայոց կաթողիկոսին իր հանգամանքին, իր օծման և այն շնորհքին, որ աղոթներու միջոցով այս սուրբ սեղանի վրա ստացավ
վեապար հայրապետը։ Ենթագայել և խոնարհվում են այդ աղոտների, այդ շնորհների համար, որ հայրապետը ստացավ։ Սրբազան հայրը նորին Սրբությանը քաջառողջություն ու արև շատ օրեր մաղթեց։ Արարողապետ Ոսկան Սրբազանը հոգևոր դասի հետ հայրապետական մաղթանք կատարեց։ Հավատացյալներն աղոթեցին հայրենիքի խաղաղության, մեր եկեղեցու պայծառության և անսասանության, հոգևոր դասի միաբանության և հայոց հայրապետի բարօրության համար։ Անուշ Առաքելյան, Գևորգ Ավագյան, եկեղեցական կյանք։